Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը, աղոթում ենք Տերոջից, խնդրում ենք ոչ թե մարդ, այլ ինքը խոսի և մեզ պարգևի, որ հասկանանք իր խոսքը, բռնենք, մեզ համար, մեր հոգու համար հաց լինի, մեր ականջները բացի ով Տեր, Եվ ոչ թե մարդ, այլ դու խոսիր, ով Տեր իմ Աստված, մեր սրտերի հետ, որպեսզի նորոգվենք մեր կյանքում, Հիսուս որդու անունովն ենք աղաչում, Հայր, ամեն։ Այսօրվա պատգամը հիմնված է Ղուկասի ավետարան 4-րդ գլխի վրա։ Սկզբում կընթերցեմ համարներդ և կշարունակենք։ Եվ Հիսուսը Սուրբ Հոգիով լցված հորդանալից ետ դարավ և Հոգիովը տարվեցավ անապատը։ 40 օր սատանայիցը փորձվեցավ և այն օրերումը ոչինչ չկերավ և երբ որ նրանք լրացան, սովեց։ Եվ սատանան նրան ասեց, «Եթե Աստու որդի ես, ասիր այս քարին, որ հաց լինի»։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց և ասեց, «Գրված է, թե ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստու ամեն խոսքովը»։ Եվ սատանան նրան մի բարձր սար հանեց և աշխարի բոլոր թագավորությունները ցույց տվավ նրան մի վայրկյանում։ Եվ սատանան ասեց նրան, «Այս բոլոր իշխանությունը և սրանց փառքը քեզ կտամ, որ ինձ է տրված, և ում որ կամենում եմ, տալիս եմ սրան, արդ դու, եթե իմ առաջը ընկած երկրպակություն անես, բոլորը քոնը կլինի»։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց և ասեց, «Գնա հետս, սատանա, որովհետև գրված է, թե քո Տեր Աստուն պետք է երկրպակություն անես և նրան միայն պաշտես»։ Եվ նա տարավ նրան Երուսաղեմ և տաճարի աշտարակի վրա կանգնեցրեց և ասեց նրան, «Եթե Աստու որդի ես, այստեղից քեզ վայր կցիր, որովհետև գրված է, թե իր հրեշտակներին կհրամայե քեզ համար, որ քեզ պահեն և որ ձեռքերի վրա քեզ վեր առնեն, որ երբեք քո ոտքը քարի չդպչի»։ Հիսուսը նրան պատասխանեց և ասեց, թե «Ասված է, մի փորձիր քո Տեր Աստուն»։ Եվ սատանան, երբ որ բոլոր փորձությունը կատարեց, հեռացավ նրանից մինչև մի ժամանակ։ Եվ շարունակությունը, Հիսուս ուրեմն քանյակ քաղաք է գնում, հետո գնում է Նազարետ։ Ասմա Տերո և Նազարետ գնում է իրենց աղոթքատունը և այդ օրը Եսայի Մարգարեի թուղթն էին կարդում, տալիս են և Հիսուսը ընթերցումը, Եսայի 61-րդ գլուխը, «Տերոջը հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, երիներին թողություն քարոզելու և կույրերին տեսություն, խոսվածներին արձակելու, ազատելով Տերոջ ընդունելի տարին քարոզելու»։ Եվ գիրքը խփեց պաշտոնյային, տվավ, նստեց և ժողովարանի մեջ ամենքի աչքերը նրան էին մտիկ տալիս և նա սկսել ասեց նրանց, թե «Այսօր այս գիրքը կատարվեցավ ձեր ականջներումը»։ Սա ցույց է տալիս Հիսուսի ամբողջ կյանքը, ուրեմն մանկություն, աշխար եկավ և մինչև 30 տարի հասակ առավ, մարդ արարածի նման մեծացավ և պահը հասավ, որ ինքը Հովանես Մկրտչի ձեռքով մկրտվեց և 40 օր անապատում տարբեր ձևերի փորձություններ, որ մարդը իրականքում կարելի է հանդիպի ամեն ձևի փորձություններ, սատանայից ամենը դիմադրեց և հաղթանակով դուրս եկավ։ Եվ հետո մկրտվեց և Տերոջ հոգին էլ իրա վրա եկավ, պահը հիշում ենք չէ, որ աղավնին, Սուրբ Հոգին աղավնապես եկավ իրա վրա և այդեղ Աստված հայտնություն, մենք նոր տարի բանը, Հիսուսի ծնունդը և Աստվածը հայտնություն ենք տոնում, չէ, ինչի որտև այդ Սուրբ Երրորդությունը միանգամից Երևան եկավ, հայրը երկնքից, որ ասավ, «Դա է իմ սիրելի որդին, որ իրան հավանեցին», որդին ինքը և Սուրբ Հոգին, որ աղավնակերպ եկավ Հիսուսի վրա։ Եվ դրանից հետո Հիսուսը սկսեց իրա առաքելությունը, այն նպատակի համար, որ եկել էր, սկսավ աշխատանքը իրանը։ Կարելի ասել, որ այս մեր ճանապարհային քարտեզ է հավատացյալների համար։ Այսինքն նույն ընթացքով մենք պիտի հետևենք Հիսուսին։ Մեր կյանքը տեսնում ենք, որ
Մենք որպես քրիստոնյա մեր եկեղեցին մանուկներին էլ մկրտում ա, չէ՞։ Ուրեմն Սուրբ Հոգին այդ մերոնով գալիս է ծնողների հավատքով, երեխան մկրտում ա, այդ ընթացքը կատարվում է Սուրբ Հոգին, ջուրի մկրտությունը, կրակի մկրտությունը, եւ մենք այդ ընթացքի մեջ ենք ընկնում։ Կամ ոմանք էլ մեծ տարիքով, մեծ հասակի մեջ են մկրտվում, այդ արդեն մեր երկրում այդ բանն էլ կա։ Ուրեմն այդ դեպ երորդությունը այդ մկրտության ժամանակ գալիս է մարդու վրա։ Այդ ինչ ա ելում, թե Սուրբ Հոգին ա գալիս մեր վրա մերոնի, եւ թե ջրի, եւ այդ մկրտությունը ստանում ենք, եւ այդ Աստված հայտնությունը ինչպես Հիսուսի համար այդ մոմենտին ելավ, այսինքն Աստված ինքը վկայեց, որ իր սիրելի որդին է, այդ մեզ համար տևում է։ Այսինքն ինչպես, այսինքն մենք ինչ որ բան մեր կյանքում, այդ անապատուի կանչողի ձայնը, այդ ինչ որ պատճառ է լինում մենք այդ արթնանանք, այսինքն մեզ համար այդ երորդությունը, այդ Աստված հայտնությունը մեզ համար կատարվի։ Մեկը մեր կյանքի դժվարության պատճառով, պատճառ է լինում, որ այնքան հուսահատվի, որ դիմի Աստուն, մարդը միշտ ավելի շատ դժվարության մեջ ա, որ ծունգիա գալիս ու Աստուն հայտնում, ու Աստուն դիմում, ու այդ հայտնությունը իր համար տենց մոմենտներում ա, մարդը կարող ա մեր ընկերոջ խոսքի վրա, այդ անապատի կանչող ձայնը, այն ձայնն ա, որ մեզի բերում ա այդ Աստված հայտնության, մեր մեջ բացահայտվում է այդ հավատքը, որ մեր մեջ կա, սիրելիներս, եւ այդ կարող է մեզ համար բնական է երորդությունը, բայց եթե ոչ քրիստոնյայի հետ ես խոսում, ինչպես ուզում ես բացադրես, ինքը չի հասկանում դու ինչից ես խոսում, չեն հասկանում Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Մենք ինձ շատ ա պատահել, օրինակ ընկեր, ծանոթ հարցնում են, այդ ոնց ա լինում մեզ համար, ոնց որ այդ հենց այդպես է, որ կա, այսինքն մենք մեզ չեն ասե, բայց այդ մեր մեջ արդեն ընդունված մե բանա, հեր, որտեղ Սուրբ Հոգին մեր մեջ կա, եւ այդ մեզի, այդ մեզ համար սովորական բանա, այսինքն այդ մե բանա, որ մեր մեջ կա, բայց այդ Սուրբ Հոգի ներկայությունն ա, որ մեզի այդ գիտակցությունն ա տալիս, որ ոչ քրիստոնյան այդ չունի, եւ այս շատ կարեւոր ա, այս մկրտությունը, այսինքն մի հատ փուլա, որ մեզի այդ սովորական մեր կյանքից բերում է դեպի աստվածային կյանք, դեպի Աստու որդիների այդ ճանապարհի մեջ, որպեսզի կարողանանք Աստուն հետևենք եւ Աստուն որդի լինենք եւ Աստուն ծառայենք։ Հիմա այստեղ ինչպես Հիսուսը 40 օր անապատում տարբեր փորձությունների հանդիպեց եւ ինքը հաղթահարեց, մենք էլ մեր կյանքում Սատանան գալիս է եւ ուզում է մեզի ամեն այդ դժվարություններով եւ այդ փորձություններով մեզի տապալի, մեզի մեջից տանի, բայց Աստված ամեն ինչ դեպի բարին անում եւ այդ փորձությունները մեզ համար ինչ են ելում, մեզ համար փորձ են ելում, որ ավելի զորանանք։ Սատանան գալիս է մեզի տրորի, բայց մենք նորից ուժեղանում ենք, ավելի ուժեղ, ավելի հասունացած ենք դառնում։ Ասում է Սատանան, եթե իմանար Հիսուսը այդ ձեր փրկության ճանապարհ գլներ, իրան երբեք չէր խաչի։ Հիմա մեր պարագայում էլ նույնն է, ինքը գալիս է մեզի տապալի, բայց այդ ամենը պատճառը աստիճանը լինում, որ մենք ավելի բարձրանանք դեպի Աստված եւ ավելի զորանանք։ Բայց եթե հնազանդ լինենք, հնազանդությունը շատ կարևոր է։ Իսրայել ազգը 40 տարի անապատում այդ Սարի շուրջը պտտվեց։ Այդ ճանապարհը համարյա 11 օրվա ճանապարհ է այդ անապատը, բայց իրենք 40 տարի մոլորված էին, ինչու, որտեվ ապստամբ էին եւ Աստուն հնազանդ չէին։ Մենք էլ նույնն է, այսինքն այդ խանգարող հանգամանքները այն ժամանակ մեր կյանքից կվերանա, որ մենք Աստուն հնազանդ լինենք։ Եվ այս ճանապարհին միակ մեր զենքը Աստու խոսքն է։ Ինչի՞, որովհետև Հիսուսը հենց նույն ձևով պայքարեց, գրված է, գրված է, գրված է։ Եվ դա կարևոր, որ մենք Աստու խոսքին տիրապետենք եւ հնազանդ լինենք, որ կարողանանք հաղթանակ ունենանք։ Եթե ոչ, ինչպես Իսրայելը 40 տարի մոլորված անապատում էր Աստու բարկության տակ գնաց, ասավ ապստամբ եւ ոչ շնորհակալ ժողովուրդ է ընտերը, երթվեց, որ ասավ իմ հանգիստը չեն մտնի։ Քանի միլիոն ժողովուրդ, մենակ երկու հոգի, Հեսոն ու Քաղեբը գնացին Ավետյաց երկիր, չէ՞։
Մենք էլ հիմա կարող ենք աշխարհում մեկ քանի միլիարդ քրիստոնյա կա, բայց արդյոք քանի հոգի են մտնելու Աստու արքայության մեջ։ Նույն բանն է, սիրելիներս, եւ մենք եթե ուզում ենք մոլոր չլինենք, միակ մեր զենքը Աստու խոսքն է։ Եթե ոչ սատանայի ձեռքի խաղալիքն ենք լինելու եւ անընդհատ անընդհատ ինչպես Իսրայել ազգը անապատում, մենք էլ մենք մեր մեղքերի շուրջը պատտվում ենք։ Ժողովով 10-րդ գլուխ 18-ը համարը այսպես ասում. Շենքը ծուլություններով փուլ կգա եւ ձեռքերը կախելով տունը կկաթե։ Տունը կկաթե, տունը առաստաղը, եթե թողնենք ինչ որ խնդիր ունենա, ամեն անգամ անձրև գա նույն տեղի ջուր կկաթի, չէ՞։ Մենք կթրջվենք, մեր մեղքերն էլ նույնն են, եթե ծուլություն անենք, եթե մենք տան առաստաղը չսարկենք, եթե այդ խնդիրը, որ կա, չլուծենք, անընդհատ նույն փոսի մեջ ենք ընկնում, անընդհատ նույն սարի շուրջն ենք պտտում, պիտի ձեր քաշենք այդ մեր ծուլությունից և նորոգենք մեր առաստաղը, նորոգենք մեր կտուրը, որպեսզի մեր տունը չկաթի, և այդ նորոգությունը ինչով է, հոգևոր կյանքում աղոտքով է և Աստու խոսքին դիմելն է, սիրելիներս, եթե ծուլություն անենք, այդ ծակը այդպես կմնա, այդ մեղքը այդպես կմնա, եւ ամեն անգամ դժվարությունները հենց նույն տեղից մեզի կհարված են։ Նկատել եք, ամենիս կյանքի մեջ միշտ մի բան կա, որ ամեն մեր դժվարությունները, փորձությունները հենց դրա շուրջն են պատտվում, բայց մենք պիտի այդ հավաքենք այդ ծակը, այդ առաստաղի մեջ ինչ որ կա, աղոթքով նորոգենք եւ մեր կյանքը եւ մեր հոգեվոր կյանքը տիրություն անենք, սիրելիներս։ Տենց եթե թողնենք տունը, տեսնում եք դատարկ տունները քիչ-քիչ փուլ են գալիս, ավերվում են, որտեղ մարդ չի ապրում, տերել չեն կանգնում։ Հիմա պիտի մենք էլ չթողնենք մեր հոգեվոր տունը ավերվի, փլվի, եւ այդ միայն Աստու խոսքով եւ աղոթքով է։ Այստեղ կարևոր բան, որ խանգարիչ կարելի ասել հանգամանք է, պիտի հասկանանք, որ այդ մենք ենք, որ հավատքի ենք եկել, ոչ թե մեր շրջապատը։ Կարող է մենք մեր ընտանիքում միակ մեկն էլ ենք, որ հավատքի մեջ ենք, կամ մեր ընկերների, կամ մեր բարեկամների մեջ, չէ՞։ Ու մենք ենք, որ պիտի դա աղ լինենք, լույս լինենք, չէ՞։ Այդ լույսը տարածենք, եւ սատանան գալիս է, ուզում է մեզի այդ մեր կոչումից գցի, այդ մեր առաքելությունը տապալի, որ մենք չկարողանանք այն գործը, որ պիտի անենք մեր ընտանիքի ու մեր շրջապատի մեջ անենք։ Ուրեմն պիտի մենք արթուն լինենք եւ չթողնենք սատանան այդ մեր կոչումը մեզանից գողանա, որ կարողանանք մենք մեր շրջապատին ինչ ելենք օգտակար լինենք։ Ռոմեացիս 8-րդ գլուխը այսպես ասում. «Բայց գիտենք, որ Աստուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին, նրանց, որ նախասահմանելովը կանչված են, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին, կերպարանակից լինելու, որ նա Անդրանիկը լինի շատ եղբայրների մեջ»։ Ինչու է սատանան գալիս մեր խանգարում։ Հիմա բացադրեն։ Տեսեք, սատանան ուզած Հիսուսին խանգարի չթողնի իր գործանի, չէ՞։ Հիշում եք, մանուկ ժամանակ ամեն մանուկներին սպանել տվեց, հետո տարբեր ձևերի ուզած, որ Աստու որդուն այդ իր առաքելությունը տապալի։ Հիսուսի դեպարագայում չհաջողեց ինքը եւ Աստու որդին հարություն արավ, եւ հիմա ինքը ուզում է իր Հիսուսի հետևորդների գործը տապալի, այսինքն Հիսուսին չհաղթեց, հիմա ուզում է մեր հաղթանակով, որովհետեւ ինքը ընկած է, չէ՞։ Ուզում է ինչքան կարող մարդկանց էլ իր հետ ցածքցի Աստու արքայությունից։ Դրա համար էլ ինքը, երբ որ Հիսուսին չի հաղթի, աշխատում է իր հետևորդներին հաղթի, եւ խանգարի, որ մենք լույս լինենք, որ եղբայրներին, մեր եղբայրներին էլ կանչենք Աստու լույսի մեջ։ Հիսուսը Անդրանիկն է, առաջին եկն է Աստունը, չէ՞, բայց մնացած ժողովուրդն էլ կարիք ունեն Աստու լույսը, այդ փրկության ձայնը լսելու, եւ սատանան գալիս է, որ մեզի մոլորեսնի, մենք անընդհատ մենք մեր մեղքերի, մեր խնդիրների շուրջ պտտենք եւ թողնենք այն առաքելությունը, որ պիտի կատարենք։ Հիմա այստեղ Հիսուսը հաղթել է,
մենք էլ կարող ենք իրա խոսքով հաղթենք, ինչպես որ Եսայաում էլ ասում է, որ մենք Տերոջ հոգին ինձ վրա է եւ տարբեր ձեւի ծառայություններ, որ եկեղեցին կարող է անի իրա շրջապատի համար նշումը։ Հիմա Սատանան ուզում է մեզի պահի այդ փուլից, որ մենք չհասնենք այդ ծառայության գործին։ Այսինքն, անընդհատ ուզում է մեզի անապատի մեջ պահի, մեր մեղքերի անապատի մեջ, մեր խնդիրների մեջ, որ մենք չհասնենք այդ կետին, որ ինչպես Հիսուսը այդ 40 օր փորձություններից հետո դուրս եկավ եւ սկսեց մարդկանց քարոզել, բժշկել, օգնել, մխիթարել, մենք խանգարում ենք, որ մենք չհասնենք այդ կետին։ Մենք անապատի մեջ մնանք, ինչպես Իսրայելը։ Եվ դա շատ կարևոր է։ Այս ամենը ինչի համար եմ ասում, սիրելիներս, պիտի մենք հասկանանք, պիտի ճանաչենք մեր դաշտը, մեր պատերազմի դաշտը ու մեր առաքելությունը եւ ինչ է կատարվում, Աստված ինչ է ուզում, Սատանան ինչ է ուզում եւ մենք որտեղ ենք եւ ումին ենք պատկանում եւ ինչ պիտի անենք։ Այս շատ կարևոր է։ Օրինակ այդ բան կան օթի կանխատեսումները լսում են, չէ՞։ Ասում են օրինակ ցիկլոնը գալիս, այսքան ջերմաստիճանը կպակասի կամ անձրևոտա լինի նելու կամ էսա լինելու, էնա ինչի համար է, որտեղ մարդը մտածի, որ ինչ պիտի անի, օրինակ այն, որ ծովի մեջ է, իմանա, որ ինչ պիտի անի, որ ուղղությամբ գնա կամ որ հետ գնա, ընդհանրապես ծովի մեջ չգնա, կամ հողագործը նույնը, կամ մենք որ քաղաքում ենք, իմանանք անդրեվոտա զոնթիկ վերցնենք կամ ցուրտը ավելի տաք շորակնենք, այդպես էսն ամենը, որ բացադրում ենք այս ճանապարհը, որ Հիսուսը գնացրա, դրա համար է, որ մենք ճանաչենք որտեղ ենք, ճանաչենք ինչ առաքելություն ունենք եւ ինչպիսի պիտի վարվենք, որ ճիշտ տեղ հասնենք։ Այս ամենը դրա համար է։ Հիմա առաջին բանը, որ կարևոր է հավատացյալի համար, որ այդ պատերազմի մեջ է եւ հատկապես նրանք, որ արդեն սկսում են աճել ու հաղթանակ տանեն, այս շատ կարևոր է, սիրելիներս, ինքնախապեությունն է։ Ամենամեծ վտանգներից է հավատացյալների համար ինքնախապեություն։ Այստեղ մենք Հովանու 8-րդ գլուխը հիշում եք, այդ կինը, որ պորնեկության մեջ իրան բռնել էին ու բերան Հիսուսի մոտ, փարեսիցիներն ու սեդուկցիները ասացին, որ այս Մոսեսի օրենքով այս շնությունը արա պիտի իրան քարոզենք։ Իրանք ուզում են Հիսուսին խոսել տային, որ իրա վրա ինչ անեն, բամբասեն, ինչ պիտի անենք։ Հիսուսն էլ նստած էր գետին, գրում էր, և վերջո այնքան ասացին, մինչև Հիսուսն ասաց, որ ով որ անմեղ է, թող առաջի քարը նետի։ Ու լուրը մնաց, եւ ամենը մեկ-մեկ այդ քարերը, որ վերցրել էին, այդ կնոջը քարկոծեին, ցածկցելով թողին գնացին, եւ ոչ ոք չմնաց։ Հիսուսը այդ կնոջն ասաց, ով կա, ասա, ոչ ոք, ամենը գնացին։ Ասավ, ես էլ քեզ ներում եմ, դու էլ գնա եւ էլ մեղք մի գործի։ Սիրելիներս, մենք երբ որ խաֆում ենք Սատանայից, սկսում ենք քար վերցնել, ուրիշներին հարվածել։ Մենք կարծում ենք, որ մենք էլ արդեն վերջն ենք, լրացրել ենք ամեն բան եւ սուրբ ենք, եւ սկսում ենք ուրիշներին քար կոծել։ Եվ դա ամենասխալ բանն է։ Սկսում ենք մեզի արդարացնել եւ ուրիշներին այսենց մատով ցույց տալ։ Սատանան գալիս ասում է, «Բրավո, դու ինչ լավն ես, ու չես խոսում, չարություն չես անում, ես չես գողանում»։ Ու մենք էլ հավատում ենք, սկսում ենք, «Այո, մենք արդար ենք, մենք սուրբ ենք», ու սկսում ենք այս մատով ցույց տալ։ «Էս էսպես է, այն էնպես է, այն էնպես է»։ Բայց նայենք, սիրելիներս, այս մատը, որ սենց ենք ցույց տալի, երկուսը դեպի դիմացն է, երեք մատը դեպի մեզ է։ Աստված անգամ ձեռքով մեզի խոսում է, որ ասում ա, որ դու քարը ցածկցի, եթե դիմացինը երկու ա սխալ ունի, դու երեք հատ ունես։ Շատ կարևոր ա, այս մատը պիտի գցենք, պիտի խոնարվենք եւ լսենք Աստու խոսքին։ Այս ամենասխալ բանն ա, որ մարդը պիտի անի։ Եվ կելի են երկու մարդինը, որ մեկ փարիսեցին էր, գնացել էր, հիշում եք տաճարը, ասում էր, «Փառք ես Տեր, Աստված սրանց նման չէ»։ Էն մեկ մեղավորը կուրս կծեծում էր, ասում էր, «Տեր, ներիր ինձի»։ Մենք պիտի երկրորդը լինենք, պիտի մեղագանք անընդհատ, ոչ թե ասենք, «Փառք ես Տեր Աստված, այս մեղքը չեմ գործում, այն մեղքը չեմ գործում»։ Հետո ինչ, եթե չես գողանում, բամբասում ես, եթե չես շնանում, ես ինչ եմ անում, ուրիշ բան ես անում, եւ այդ ամենը մեղք է Աստու առաջ, եւ ոչ մի առավելություն ոչ մեկս չունենք մյուսից։
ես պիտի միշտ իմանանք։ Եվ երբ որ սկսում ենք ուրիշներին մեղադրել ու բամբասել, սատանան կամաս-կամաս փափուկ բարձա դնում մեր գլխի տակ։ Համոզվում ենք, որ չէ, մենք լավն ենք, մենք սուրբ ենք ու սկսում ենք աստու դաշտից գնալ սատանայի դաշտ։ Սկսում ենք մեր քույր եղբայրների վրա խոսք խոսել, բամբասել։ Ասում ա, accuser of brethren։ Ես հայտնություն 12 գլուխ 10-րդ համարը, ասում եմ մեր եղբայրների չարախոսողը, որ չարախոսում էր նրանցից, աստու առաջին ցերեկ եւ գիշեր։ Ըստ սատանայի հոգին ա գալիս մեր վրա, որ սկսում ենք անընդհատ ուրիշներին չարախոսել։ Չարը միշտ, հիշում եք հոբի պատմությունը, որ աստված սատանային ասաց, տես իմ հոբի ինչպես ա, լավն ա, էս ա, այն ա։ Սատանան միշտ պատրաստ ա, որ մեզանից չարախոսի, մեր գործերը չարախոսի, գիշեր ու ծերեկ։ Մենք էլ սատանան տենցի մեզի խապելով կամած, կամած, փափուկ, փափուկ մեզի տանում ա իր դաշտ, առանց որ հասկանան։ Էս շատ կարևոր ա սիրելիներս, որ ուշադիր լինենք, որ ինչ ենք անում։ Այստեղ Թիտոսի 3-րդ գլուխը մեր պատասխանը մեզ տալիս ա աստված։ Ուրեմն Թիտոս 3-րդ գլուխ 3-7 համարները։ Որովհետև մենք էլ էինք մի ժամանակ անմիտ, անհնազանդ, մոլորված ցանկությունների եւ կերպ-կերպ անարակությունների ծառայողներ, վարվում էինք չարությունով եւ նախանձով, ատելի էինք եւ իրար ատող։ Բայց երբ որ մեր փրկիչ աստու քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեցավ, ոչ թե արդարության գործերիցը, որ մենք արինք, այլ իր ողորմության համեմատ փրկեց մեզ միս անգամ ծնվելու ավազանովը եւ Սուրբ Հոգու նորոգությունովը, որ առատությունով թափեց մեզ վրա մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի ձեռովը, որ նրա շնորհքով արդարացած ժառանգ լինենք հավիտենական կյանքի հույսովը։ Այսինքն մենք ստեղ մենք ոչ մի բան ենք, մենք մենակ շնորհն ու ողորմությունը ստացողն ենք, ոչ մեր գործերից ա, ոչ մեր սիրուն աչքերից ա, ոչ մեր ոչինչից ա, որ մեր բարի գործերից ա, միայն աստու ողորմությունը եւ շնորհն ա, որ մենք այդ փրկությունը ստանում ենք, եւ ոչ մի պարծանալու բան չունենք, եւ եթե պարծանում ենք, պիտի աստու Հիսուսին պարծանանք, Հիսուսով պարծանանք։ Այստեղ շատ կարևոր է աստու քաղցրությունը, աստու մարդասիրությունը, աստու ողորմությունն ու շնորհն ա, որ գործում ա, որ մենք փրկվում ենք, եւ մենք միայն հնազանդությունով եւ ընդունելով դառնում ենք արդար եւ դառնում ենք աստու ժառանգ։ Այստեղ 2-րդ Կորինթացից 5-րդ գլուխ 21-րդ համարը ասում է, որովհետև Աստված նրան, որ մեղ չգիտեր, մեզ համար մեղ կարավ, որ մենք աստու արդարությունը լինենք նրանում։ Ես ինչ ա ասում, այսինքն Հիսուս իր ամեղ տեղով խաչը բարձրացավ, իր արյունը թափեց։ Հիշում եք այդ խաչելության ժամանակ ասում ա, վարագույրը վերին վար պատրեցավ եւ աստու ներկայությունը բացվեց ժողովրդի համար Հիսուսի մարմնի միջոցով։ Էս շատ կարևոր ա սիրելիներս։ Ես մենք Հիսուսը ինքը այդ հաղթանակը ձեռք բերեց, Անդրանիկ եղավ եւ աստու արքայությունը, աստու այդ սրբության սրբոցը բացվեց, վարագույրը պատրվեց։ Հիշում եք 5 կտակարանում ուրեմն մեղքի քավության համար արյուն էր տանում քահանապետը տարի մի անգամ սրբության սրբոցը եւ արյունով մեղքերի եւ իր ազգի մեղքերի համար աղոթում էր, որ Աստված ողորմություն անի։ Հիմա Հիսուսը մեկ անգամ եւ միշտ իր արյունով այդ սրբությունը, այդ քավությունը պարգևեց ժողովրդին եւ աստու եւ հայր աստու եւ աստու արքայության այդ սրբության սրբոցը ճանապարհ բացեց մեզ համար եւ այդ մեր փրկությունն ա։ Այդ փրկությունը պատճառ ա լինում, երբ որ մենք Հիսուսին հավատում ենք, իր արյան հավատում ենք, մենք էլ դառնում ենք ժառանգ Քրիստոսի եղբայր, ինչպես որ ասում են ինքը ավակն էր եւ մենք հետո մնացածս։ Հայտնություն 12-11-րդ համարն ասում ա, եւ նրանք հաղթեցին նրան գառի արյունով եւ իրանց վկայության խոսքով։ Գառի արյունով արդեն հասկացանք, որ այդ մեր փրկության, այդ քավության բանը, զոհաբերությունն ա, որ աստու Տեր Հիսուսը մեզ համար կատարում ա։ Բայց
Ասում է իրանց վկայության խոսքով։ Այս վկայության խոսքը ինչ նշանակություն ունի։ Տեսեք, վկայության խոսքը մենք պիտի Աստու բնությունը մեր վրա գա, այդ քաղցրությունը, այդ մարդասիրությունը, որ մենք կարողանանք մեր ուրիշներին այլ այդ փրկության լուրը հասցնենք։ Ինչի համար պիտի հասցնենք, որովհետև որ շատ մարդիկ կան, որ պիտի այդ փրկությունը ստանան եւ Աստու եկեղեցին լրանա։ Այդ շատ կարևոր է, այսինքն մենք պիտի Աստու բնությունը մեր վրա գա, այդ մարդասիրությունը, այդ ողորմությունը, այդ սերը եւ ուրիշներին մենք մեզ համար քույր եղբայր տեսնենք։ Միայն մենք ավելի շուտ կարողա Աստու սերը ճաշակել ենք, Աստու քաղցրությունն ենք ճաշակել, բայց չի նշանակում, որ ուրիշները էլ չեն ճաշակելու, մենք ենք եւ վերջ։ Այդպես չի, երբ որ մենք Աստու շնորը մեր վրա գալիս է, այդ քաղցրությունը գալիս է, պիտի մենք նույնը բաժանենք, տանք, որպես Աստուծո եկեղեցին լրանա։ Հիմա ամեն այս փորձությունները, որ մեր վրա գալիս է, այդ ամենը ինչի համար է, որ մենք այդ մեր առաքելությունը չկատարենք։ Որպեսզի Աստու ծրագիրը չլրանա, չկատարվի, Սատանան ոչ թե մեզ հետ, Աստու հետ է հակառակում իրականում։ Եվ ուզում ա, որ Աստու ծրագիրը չկատարվի։ Դրա համար էլ մեր միջոցով այդպես գործում ա։ Ամենը կատարվում է ինչի համար, որ մենք չկարողանանք, ինչպես Հիսուսը այդ անապատից դուրս եկավ եւ գնաց ծառայելու, ինչպես Եսայայի մեջ ասում, մենք չկարողանանք հասնենք այդ կետին։ Այդ մարդասիրությունը մեզ հետ չգործի, այդ եղբայրասիրությունը մեր մեջ չգործի եւ մենք անընդհատ մենք մեր շուրջը պտտվենք։ Այս շատ կարևոր է, սիրելիներս, որ մենք ինքնախապեությունով, ինքնարդարությունով չզբաղվենք։ Ինչի՞, որտեվ արդարությունը Տերոջն է, դատավորը Տերն է, մենք չպիտի ուրիշներին դատենք։ Երբ որ դատում ենք, երբ մենք Սատանայի դաշտ, Տերն ասում է՝ մի դատիր, որ չդատվես։ Մենք հիմա այդ շնորը ստացել ենք, այդ ողորմությունը ստացել ենք, որ Աստու սիրո մեջ ենք, բայց Սատանան ուզում է մեզ կամաս-կամաս տանի իր դաշտը։ Կանգնում ենք, դատում ենք դիմացիններին, կանգնում ենք, քար ենք շպրտում, պիտի թողնենք այդ ամեն բաները եւ տիրոջ սիրո եւ խաղաղության եւ հնազանդության մեջ մնանք, որպեսզի կարողանանք այն առաքելությունը, այն ծառայությունը, որ պիտի Աստուն մատուցեն, կատարենք։ Հիմա ես վերջում ուզում եմ, որ Եսայա 61-ը կարդամ, որ տեսնենք, երբ որ հասնենք այդ կետին, որ իսկականից Աստված մեր մեջ գործի եւ այդ եղբայրասիրությունը եւ այդ շնորը եւ այդ Աստու ողորմությունը մեր մեջ Երևան կա, եկեղեցին ինչեր կարող է անի։ Ինչպես որ Հիսուսն արավ, Աստված ասում է, որ դուք ավելին կանեք, Հիսուսը ինչ որ արել է, դուք ավելին կանեք։ Ուրեմն, սիրելիներս, ես կարդում եմ եւ դուք էլ աղոթքի հոգով լսեք եւ միասին Աստուծո խնդրենք, որ իսկապես արժանացնի, որ կարողանանք լինենք իր հնազանդ զավակը եւ Տերը մեր մեջ գործի եւ մեր շրջապատը, մեր ընտանիքը, մեր երկիրը Աստու խաղաղությունը, լույսը ընդունի եւ փրկվի։ Եսայա 61:1-4 համարները։ Տեր Եհովայի հոգին ինձ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիններին ազատություն հրատարակելու եւ կապյալներին արձակում, Տերոջ համար հրատարակելու ընդունելի տարին եւ վրեժխնդրության օրը մեր Աստու համար, բոլոր սկավորներին մխիթարելու համար, Սիոնի սկավորների համար որոշելու, որ նրան փառք տրվի մոխրի տեղ, ուրախության յուղ սկի տեղ, գովության պատմության հագնված սրտի տեղ, եւ նրանց պիտի կոչեն արդարության բևեկներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար, եւ նրանք պիտի շինեն այն ավերակները, որ ի վաղուց կան, առաջի փլատակները, պիտի կանգնեցնեն եւ պիտի նորոգեն ավերման քաղաքները, դարեստար ամայի մնացած տեղերը։ Տա Աստված, որ իսկապես արժանանանք, կատարենք այս ամեն ինչը, որ Տեր ցանկանում է։ Այսօր ավելի քան երբևէ տեսնում ենք մեր երկիրը ինչ վիճակի է, մեր ժողովուրդը, ամեն այդ սատանայի գործերը առատորեն ամենօր տեսնում ենք։
այդ չարախոսությունները, ամեն ինչ, աղոթենք մեր երկիր տեր դառնանք, մեր հոգևոր կյանքին տեր դառնանք, մեր ժողովուրդը, մեր երկիրը, ամենը, այս հոգևոր պայքարը նորից եմ ասում սիրելիներս, մենք պիտի հասնենք այդ մեր կոչմանը, այն ինչին, որ Տերը մեզանից պահանջում է, մենք զինվորյալ եկեղեցի ենք, զինվոր լինենք մեր ժողովրդի, մեր երկրի, մեր հոգևոր կյանքի համար, մեր եկեղեցի համար, որպեսզի ապրենք, որպեսզի Աստու լույսը հասնի եւ այս խավարը հեռացնի մեր ժողովրդից, մեր երկրից եւ մեզանից ամեն։